Մենք երեկվանից մի քիչ խնդիրներ ունենք մեր ջրերի հետ, ստեղից այս ջուրը առավոտը սենց դուրս էր եկել, եկել էր, եկավ այս տղան փոխեց, ստեղ էլ բանի հետ է խնդիրը, ստեղ էլ գիշերը գգմ, ես ասացի, էս ինչ եղավ, բանը ծուխ էր, ծուխի նման ու ջուրը ալում բանը, լավա գազ չէր, բայց մի պահ ինձ թվաց, թե գազ ա, դրանք ինձ բան ա, այդ կալոնկան էր, էլեկտրականության հետ էր ինչ-որ խնդիրը։ Ինչևէ, մինչև անջատեցին, եկան, սարքեցին, փոխեցին, բայց լրիվ չի բանը, էլեկտրականության հետ ա։ Մի խոսքով Մաքրին եկավ, ինքը խոսում ա, կամ որ անգլերեն չեն խոսում, կամ որ կանադա են խոսում, կամ որ հինդի են խոսում, կամ որ թագլա են խոսում։ Մի խոսքով, երբեմն լինում ա իրանք էլ իրար լավ չեն հասկանում, նայած որ շրջանի մարդիկ են, ստեղ տարբեր շրջանների մարդիկ կան, մազերը ստեղ բրբեջ ա, լրիվ բրբեջ ա, հնարավոր չի ոչ մի բան անել, բան եմ, տարբերակներ եմ խնդրում, մի խոսքով, housekeeping-ին ասեմ, որ գա էդի մաքրի ժողովուրդ, օրը սենց սկսեցինք մենք, բարի լույս բոլորիդ։ Առավոտից դաս էինք սովորում, այս ժողովուրդ, մեր դասերը չեն ավարտվում, այսօր օրը կիրակի ա, ու Ալեքսիս դասերը անասելի շատ են։ Գնա, բալես, գնա, բան չի անի, շունիկը հանգստանում ա։ Ինչ ա? I don't think it's funny. No, it's not funny. Գնա, գնա, արևս, գնա։ Հանգիստ գնա քայլելով, ինքը քեզ ոչ մի բան չի անի։ Գնա, գնա, ուղիղ գնա, տա ինքը քեզանից վախեցավ։ Ասեց, էս ինչ հսկա տղա ա գալիս։ Գնա։ Ստեղի շները խելոք են։ Ես որ շներից վախենում եմ, չեմ ուզում, որ ինքն էլ վախենա, բայց ավտոմատ նենց ա, երեխեքը զգում են, չէ, մամաներին։ Նենց ա ստացվել, որ այդ չեմ ուզում, որ իրան փոխանցվի, բայց դե չես էլ վրես միշտ բան ա անում, խոսում ա, ասում ա, այդ քո վախը իրան էլ բան կաներ։ Էդ ինչ էր թռավ, ես էլ տեսա։ Monkey ա? Արի էս կողմ, արի էս կողմ, արի, արի, արի։ Խոսքս կիսատ մնաց, ընկերներ ջան, այդպես դուրս եկանք մի քիչ քայլենք, ման գանք, նաև Amazon-ից մի երկու պատվերներ էի արել երեկ, երեխու համար Colgate, էս օճառ, հուսամ որ կաշխատի էս սրվակը, երկու հատ էլ սոկ, կոկոս և նուռ, նուռը շատ-շատ լավն էր, կոկոսն էլ ա լավ է։ Մի խոսքով սենց հիմա քայլելով գնում ենք դեպի տուն։ Անգոր որ շնչեցինք, դեռ երկու առարկա էլ ունի սովորելու անգլերեն և ինչ կանադա։ Մեր ճամփորդությունը դեռ շարունակվում ա։ Եկավ իրա պայոկի հետևից, այս գլասոնը, սառցե մրգային սառույցիկը, իրա այս անորակ հյութը, մեկ էլ մի հատ չիպս վերցրինք, էս երեքին միասին 65 իրանց ռուպի ենք վճարել։ Շիշը պետք ա հետ բերենք։ Շիշի գումարը ոնց որ թե չի հաշվում այդ աղջիկը, ասում է շիշը հետ բերեք։ Տենց հետ ենք բերում շիշը։ Ասած եկանք տուն, ես այստեղ ցելոֆան էր արած, բացեցի ու տեսնեմ հələ ստեղի սևը։ Ես չֆայմեցի նկարեմ, ուզում եմ այս սևը ցույց տամ, որ պարզ լինի, թե ինչ զզվելի սև ա, ու արգելել եմ այսուհետ, թափեցի բնականաբար մեջինը ամբողջությամբ, բայց նաև արգելել եմ սրանից հետո առանց ինձ, ոնց որ ասում եմ, պայմանավորվել ենք, որ ասում եմ, էլ սա չենք առնում։ Ոնց են բացում այս անտերը։ Սրանից հետո եթե ասեմ, որ սա չենք առնում, ուրեմն չենք առնում, ուրեմն մի բան ես էլ գիտեմ էլի, որ չենք առնում։ Ստեղի կեղտը հլը։ Սա ուղղակի չեն լվում, ինչ են անել ստեղ։ Այս բանդակը ստեղ մտցնեմ, սենց գուցե ավելի պարզ կլինի։ Ստեղի կեղտը հլը։ Ինչևէ, ընկերներ, Ալեքսը համաձայնվեց, որ էլ վերջ, մաման եթե ասում է չենք առնում մի բան, ուրեմն չենք առնում։ Վերմիշելով փլավ եմ պատրաստում, սիրելի բարեկամներ, ռուսը մի հատ լավ խոսք ունի, չէ, ասում է коронное блюдо։ Ինչ եկել ենք Հնդկաստան, մեր ուտելիքներից ամենա ոնց որ սիրելին այս վերմիշելով փլավն է, բրնձով փլավից հոգնել են ոմանք, սարքում եմ էլի տենց հաճույքով չեն ուտում, միակ բանը էս բրնձով փլավն ա մնացել։ Էհ, բրնձով եմ ասում, վերմիշելով փլավը։ Մի քիչ էլ ջուր ավելացնեմ, կափարիչը փակեմ, թող Ջան, ջան, հա։ In my bedroom and everywhere. I know how to pick fruits everywhere. Okay։ Այդ վերմիշելով փլավի հետ էստեղ հավի աղացած միսն ա, որ հետո միս լինի։ Էստեղ բլինչիկի սենց բաներ էի սարքել, էս աղացած մսով։ Չէ, էտինայի հետո էստեղ էս հատիկներն եմ, էս տերևներն եմ ավելացրել, այնքան հաճելի է։ Ալեքս, սպասի տղես, գազի մոտ ճաշ եմ եփում, արևը, սպասի, հա։ Հիմա սրանց կավելացնեմ սենց իրար հետ թող եփի։ Ես կամերան անջատեմ, մի հատ մարդավարի ավելացնեմ ժողով։ Մսի մի մաս ավելացրեցի միայն, որովհետև շատ է։ Ամբողջը եթե ավելացնեմ, տեսնեմ այն կեսը կդնեմ սառնարան, արդեն պատրաստ է, վաղվա ընթրիքի համար տեսնեմ վաղ ինչ կսարքեմ։ Պատրաստ է արդեն։ Սրա վրա հիմա կքերեմ մի փոքր պարմեզան, բայց գնելուց հիշում եք ինչ էի ասում, որ պարմեզանը այդքան էլ պարմեզանի, նույն պարմեզանը չի, համը մի քիչ ուրիշ է։ I love you too, բալես։ Ինչպես որ ասում էի, պարմեզանը այդքան էլ պարմեզան չի, համը միշտ այդպես ինձ թվում է այստեղ են գուցե պատրաստում, չգիտեմ, մի տեսակ համը հոտը այն չի, ինչը որ մենք սովոր ենք, այն պարմեզանը, որը որ մենք ենք գնում, ինչևէ դե ընկերներ, սա ունենք այստեղ Հնդկաստանում, ճաշատեսակը կլինի սենց կիսա իտալական, կիսա հնդկական, վերմիշելով, կիսա հայկական վերմիշելով փլավ։ Մեկ էլ Ալեքսին դիմավորեմ, նկատեցի, որ այսօր էլ մեր կոկոսները եկել են։ Երեկ ու երեկ չէ, առաջ օրը չկար։ Ոնց որ այս մարդուն ամեն օր ներկա բացակայ եմ անում էլի։ Գալիս եմ կոկոս գնելու ամեն օր իրա մոտ, որ չի լինում, շատ եմ տխրում։ Հիմա ասում եմ Ալեքսը գա նոր գնամ, վերցնենք, իրար հետ գնանք վերցնենք, թե չէ նենց չի ես այնտեղ լինեմ, երեխեն գա։ Ուր ես։ Ակտիվացած եկել է, վերջին դասը կարատեն է։ Արի դե։ Hello։ Արի։ Heavy? Ծանր է։ Դե սպասի վճարենք, տեսնենք 50-ա, թե հա։ Mommy, can you go Այս կոկոսները այնքան ծանր են, այդ փողոցն այնքան դժվար է անցնելը, չեք պատկերացնում։ Համ Ալեքսի ձեռքը բռնելը, համ փողոց անցնելը, այս մեր բագինը։ Սրանք ինչ արա, բայց դա ասում շատ բան ա գալու, չէ՞։ Երևի մնացածն է հետո կուտեմ։ I'm really happy that we take down on the phone. I'm really happy. No, I'm full. India's development diplomacy and soft power in Africa. Book, գիրք։ Եւ ոչինչ։ Now we're going to D1. Այստեղից բացի։ Բաթրին է եկել։ Լտուփը։ Ոնց որ 40 թվականից լինի։ Ժողովուրդ։ կոճած, տնաս մեջ քանի հատ։ Գնա շորերդ փոխի։ Չգիտեմ, ճիշտ է մեջը, մի հատիկ սենց է։ Two time պետք է լիներ, երկու հատ սենց պիտի լիներ իրականում։ Ոնց որ թե թե չէ, 20։ Մեջը ընդամենը մի րոպե, այս մեջ կսատ ա եկել ժողովուրդ ոնց որ։ Մամի կողմից։ Սրա վրա գրած է 20, AAA 20։ Ինձ թվում է մեջը 20 հատ պիտի լիներ, սենց տուփի մեջ դժվար մեջը, չէ՞, սենց 4 հատիկ լինի ընդամենը։ Տեսնեմ որտեղ էր կարամ գրածը կարդամ։ Պատվերի մեջ, տենանք ինչ ենք պատվիրել, չես նա պատվիրել։ Ստեղ այնքան վատ է, ասենց ինչ պատվիրում ես կամ էն չի, էն չի։ Բողոքեմ, որ գուցե ձայնը ստեղ հասնի ու իրենց աշխատանքը բան անեն, էլի, որ ձայն չհանես։ Չէ, սպասի, հիմի չենք անի, դադին թող գա, տեսնենք բաթրիները ճիշտ են ուղարկել, թե չէ։ Չենք բացի, սենց կթողնենք։ Can I call daddy? Կոլատ խմի։ Mommy, This is a can I special call cola. Daddy? Սրանց հետո մենակ սենց սոկեր ես խմել, ուրիշ ոչ մի սոկ ստեղ։ Հասկացար։ Բնական, հա, բնական մրգերից։ Ուրիշ ոչ մի բան, չէ՞։ No. Դե գնա Candy? ձեռքերդ լվաց։ No candy juice. No candy, ստեղ candy-ներն էլ լավ չեն դրանք։ Ավելի լավ է ուրիշ բան ուտես։ Միրգ, միրգ։ Can I call daddy? Հա, գորос, ինչի՞ չես կարող։ Your phone? Մի փչացրու, մի փչացրու, տուփը առանց էդե անորակ տուփ ա, սպասի։ Can I call daddy on your phone? Շորերդ հանի հետո։ Գնա լվացվի շորերդ հանի։ Ա, We can call daddy right Okay. now. Կարմիր բազուկը այսօր իրենց հնդկական տարբերակով եմ պատրաստելու, այստեղ ձիթայուղ եմ ավելացրել, հիմա մի հատ ինձ մնում ա գազը միացնեմ։ Ինձ երևի լավ ա։ Սոխ արդեն նախապատրաստել եմ, սոխ, սխտոր, այստեղ սմբուկն ա մաքրել եմ, կիտրոնը հարկավոր լինելու, բազուկ և քարի տերևներ, համեմունքներ են օգտագործում և մի բան էլ կար, որ ես այս պահին չունեմ։ Տոմատ կամ և նաև հարկավոր ա տոմատ կամ լոլիկ կտրատած։ Ես չեմ օգտագործի այսօր ոչ տոմատ, ոչ լոլիկ, որովհետև այս պահին չունեմ ձեռքիս տակ, բայց այս տարբերակով կանեմ, ինձ թվում ա էլի վատ չի լինելու։ Մեկ էլ կարելի ա կանաչիներ ավելացնել, պետրուշկա, համեմ են կանաչիները, որ դուք եք սիրում։ Մամի։ Սոխասեր տղաս եկավ, հա ջանի։ Սոխը մի փոքր թողեցի թափանցիկ գույն ստացավ, որ շատ չվառվի էլի հանկարծ։ Ավելացրեցի սխտորը և սմբուկը, կթողնեմ մի քիչ սենց թող տապակվեն երկուսը միասին։ Սմբուկը լավ բարակ եմ արել, որովհետև Ալեքսը չի ուտում այդպես սմբուկ, որ փոքրանա, մանրանա, հնարավորինս տենց ճաշի հետ կուտի։ Ու հետո արդեն բազուկը հեսա կկտրեմ, ու հետո արդեն բազուկը հիմա կմաքրեմ, կկտրատեմ էլի այսպես, կավելացնեմ։ Ավելացրի արդեն նաև բազուկը։ Հիմա լավ կխառնեմ, մի փոքր սև պղպեղ կավելացնեմ ու կարմիր պղպեղ, բայց ես քիչ կավելացնեմ, որովհետև շատ-շատ կտրեմ մեր պղպեղները։ Ջան, ինչ ես ուզում, բալես։ Կափարիչով կծածկեմ, որ լավ տապակվի։ Այստեղ կավելացնեմ մի քանի հատիկ նաև curry leaves, այս Can I do it? Բան չեմ անում, այ բալա ջան։ Եթե ձեռքիս տակ լիներ հնդկական, եթե չեմ սխալվում, զիրա էր անուն այն հնդկական համեմունքն էլ ա ուզում ավելացնի, բայց որ այդքան գցում ես, պետք է ուտես էլ, հա։ Նենց չլինի, սարքեմ ու չուտես։ I love that green. Հա։ Մի քիչ աղ ավելացնեմ հիմա, աղը չի արել դեռ։ Եվ կիտրոնի հյութ։ Մի քիչ շատ կարելի է անել։ Կիտրոնի հյութը, որ տոմատի տեղը փոխարինի ոնց որ։ Կանաչիներից էլ Կանաչիներից էլ չորացրած ռեհան կավելացնեմ։ Mommy, can I do that? Can I do it, mommy? Մի քիչ։ A little bit more. Ապես, ահա, thank you։ Իրականում այս տարբերակը բավականին հաջող տարբերակ է, եթե բազուկի պատրաստման տարբերակ դուք էլ եք փնտրում, կարելի է ներառել խոհանոցում, շատ հաճելի համադրություն է լինում։ Կիտրոնը իհարկե այդ հաճելի թթվաշությունն է հաղորդում, համեմունքներից, դե ես ասեցի, քիչ համեմունքներ եմ օգտագործել, գրեթե իրենց համեմունքներից ոչինչ չեմ օգտագործել, բացի այս քարի leaves, քարի տերևները։ Ամեն դեպքում համեղ է։ Ճիշտ ասած փորձեցի, ու որպեսզի մի քիչ ավելի թթվաշ լինի, ավելացրեցի խնձորի քացախ, մոտավորապես 2 թեյ գտալ, ու հիմա այն լավ իմ ուզած թթվաշն է։ Իհարկե, եթե շատ թթվաշ չեք ուզում, կիտրոնի հյութը բավական կլինի, բայց իմ մոտ կիտրոնը ոնց որ այդքան էլ շատ թթվաշ չէր, չգիտեմ։ Ամեն դեպքում խնձորի քացախ էլ ավելացրեցի, այ հիմա շատ-շատ լավ է, ոնց որ շատ ջուր եկավ։ Այն շատ լավ կլինի փլավների հետ, որպես տաք գարնիր, ինչպես ասում են, համ էլ վիտամիններով հարուստ է լինում։ Ալեքս ջան, Սկուլում չի կարա լինի ուրիշ ամսաթիվ, այսօր ուրիշ ամսաթիվ տանը։ Բոլորի համար նույն օրն է այսօր, 23-ն է, գրի 23։ Oh, can I try it? Չէ, դաս ենք սովորում, ժողովուրդ։ Ասում է դպրոցում ամսի 13-ն էր։ Տղա ջան, փոխի բալիկ ջան, ոտքերս սենց վերև եմ դնում։ Ամիս ամսաթիվը հիմա ճիշտ է գրի։ It only got to 10. Only need to Արի ջնջում եմ, ջնջի ես, գրի 23, ոչ թե 13։ Eat that day. Կյանք չի կարա դպրոցում ամսի 13 լինի, տանը 23-ը։ Այսօր 23-ն է բոլոր տեղերում։ Դպրոցում էլ էր 23-ը։ Եթե դուք 13 եք գրել, ուրեմն մեծ սխալ եք արել։ Այսօր 20 No, I could everybody do that. Ես everybody-ի հետ գործ չունեմ։ Դպրոցում ով ինչ ա գրում, ես ինձ չի հետաքրքրում։ Everybody cool, even the madam. Even the madam-ին կասես, այսօր ամսի 23-ն է, madam, ոչ թե 13-ը, գրի 23։ Today is the even the top whiteboard. То whiteboard-ի գլխին չգիտեմ ինչ էր գրած, տղա ջան, եթե ես քեզ ասում եմ այսօր 23-ն է, 23-ն է, ոչ թե 13-ը։ No, it got to be that. Ես քեզ ոնց համոզեմ, որ ամսի 23-ն է այսօր։ Կարա դպրոցում 13-ը լինի, այստեղ 23-ը։ Yeah. Ոնց կլինի, նույն օրը չի։ I could eat 1 3. Չի կարա 1 3 լինի, ուրեմն լավ չես տեսել, 2 3 է եղել, 23։ No, 1 3. What's he talking about? Today is 23. At school he is telling it is 13. No, today is the 23rd. No. Today is 2 and 3. I could eat 3, eat 1 3. No, today is the 23rd. I can show you. Չի կարա տենց Since բան you don't լինի։ believe anybody. Չի կարա տենց բան լինի։ Ու եթե ես քեզ, քո դադին քեզ ասում ենք 7:23. 6:23. You see it? June 23rd. There. Հիմա ջնջի գրի No. I call everybody Juba Band. Տո այ մարդ everybody-ի հետ մենք ինչ գործ ունենք։ Դու քո խելքը չունես։ Քեզ ցույց ենք տալիս, որ ամսի 23-ն է։ It's going to be 1 or 3. Տղա The day ջան, is the day, Alex. 23. It's not what you want it to be. The day is the day, and today is the 23rd. We don't look what they are doing every 3. Բայց այսօր 23-ն է, տղա ջան, հե նոր դադին ցուցել տվեց, 23-ն է, 23։ I call everybody 1 or 3. Մի հատ այդ քուլին դիր մի կողմ, քուլիդ ընկերներին դիր մի կողմ, առանձնացրու։ Քեզ ոնց ուրիշ կարելի է ճշտել, որ այսօր ամսի 23-ն է։ Քո խելքով օրինակ ոնց կանես։ We know catch the holiday. Okay? Հա, holiday-ը չենք հաշվում։ Holiday-ը 21, 22-ն էր, 21, 22։ After 20, it's 30. Չէ, ամսի 22, it is coming 23. Look. Հա, look. Look at there Ահա։ and then there. Look. That's the. He's thinking it's following sequential. You see? It's 12. There. And this is 25. No, it shouldn't even be 25. Oh, The year. 10 or what is it? What is 13? Year 13. Չի կարա, չէ՞, երկու հատ 13 լինի ամսվա մեջ։ Հա, ինչ ես կարծում։ Well, madam, 13, 13. 18. This is Տո 23. մադամի հետ մենք գործ չունենք, վաղը You որ don't have գնաս, this homework every day. մադամին որ գնաս, վաղը կասես, մադամ, այսօր 13-ը չէր, 23-ն էր։ Իսկ վաղը որ գնաս, լինելու է 24-ը։ Ընդունեցիր։ Հելո, ալո։ It's going to be that much. Տղա ջան, Let it continue. ջնջի։ No. Տո սխալ ես գրել։ No. Սենց գնաս վաղը դպրոց, մադամը սենց գիծա քաշելու վրան, ասի այսօր 13-ը չի, 23-ն է։ No. Գրի 23։ Գրի 23։ Երկուս դիր ստեղ։ Հելո։ Երկուս։ Այդ ռետենի մնացորդներն են, գրի երկուս, այնքան ջնջեցինք։ No. Հələ սրան որ մեկ հատ դնում էլի։ Երկուս։ Չէ։ Երկուս։ Երկուս։ Հիմա տնային աշխատանքները տարա։ Դե լավ, սենց թողելու եմ, վաղը գնաս ու անգրագետ մնաս, որ չես լսում։ Արի, հագի կոշիկներդ։ Արի, արի, արի տեղ ենք գնում։ Where? Արի, Where? Come. Where are you taking me? Արի։ Այտենց այդ դրանով արի, արի, այդ տապիչկիկովդ արի, հա։ Hey, what? Հիմի ում տեսնես այսօր հարցրա, ստեղ, արի, ասա ամսի քանիսն է այսօր։ Yeah. Արի։ What day is today? Today, what day it is? Date. Date. 23. 23? 3. So what day it is today? 23. So you are going to write 23? No. Catching the holiday. Alex ջան, we are not counting holiday. Իր տան ջուրը բաց էր թողել խոհանոցի, սենց ջուրը չորում էր։ Չգիտեմ դրանից հա թե ինչից հա, բայց այսօր տանը ուժեղ խոնավության հոտ եմ զգում, հատկապես այս սենյակում։ Այս լուցկին էլ չի աշխատում։ Peace. I can't up the video a little bit, but okay. Ահա։ So, look at the video, see, okay? Because I turn it off the video, But not protect until day. Դե դա էլ անես ու գնանք քնելու, հա։ Որ հասցնենք մի հատ էլ կարդանք հեքիաթների գիրքը։ Всё. Bye.